մեր այլ ընտրանքները կներկայացնենք եւ իշխանության ներկայացած տեխնատուրին ու իշխանությունները ներկայացնենք։ Դուք օրինակում եք դες մարզային ժողովի նախագահի։ Մենք մեր թիմում կքննարկենք եւ հասցնենք տեսնում։ Դերևս այդպիսի քննարկում չի եղել։ Ես կարծում եմ Երևանի ընտրությունների ավարտից հետո մենք նոր կսկսենք մտածել խորհրդանական խմբակցության գործունեության կամ առաջին օրը մեր անդամների մասին։ Խորհրդանական որպես իրավաբան եւ որպես քաղաքագործ ինչ քննադատական կտա կարողանալ աշխում այդ մանդատների ուշուցանը։ Դուք այստեղ ովը հանցակազմ տեսնում եք։ Գիտեք, դա տվյալ քաղաքական ուժի ներքին խնդիրն է եւ Հայաստանի քաղաքական հիվանդ համակարգի արդյունք է, որի մասին մենք շատ ենք խոսել։ Հանցակազմի հետ կապված ես չեմ կարող ասել, որովհետև մանրամասն չեմ խորացել։ Եթե հանցակազմ կա, իր ապա մարմիններ կան, պետք է զբաղվեն։ Եթե չկա կուսակցության ներքին գործերը, իրանք իրանց խնդիրները։ Ես մի բան գիտեմ, որ որևէ հասուն մարդ, երբ որ դիմում ագրում հրաժարվելու իր մանդատից, ինքը իր կամքը արդեն։ Եվ ակնհայտանում են մարդիկ, որ գրել էին, իրենք հետո էլ քննեցին, որ այո գրել են։ Դրա մեջ մենք մտնենք ինչ-որ քննարկման։ Տրակաշակներին հակադրվողների մեծ արձագանք է ունեցել պարոն Մարկյան, բայց մտավախություն չունեք, որ հանրային նկալումը գուցե լինի ոչ միայն որ դուք ուզում եք սոցիալապես աջակցել եւ նաեւ խրախուսել այդ կարգի մարդկանց, այլ գուցե մարդկանց ազնվությունն է կարծես թե դերում այս անգամ աջակցի եւ երկրորդ հերթին ինչպես եք իմանալու, ասենք քաղաքացին եկել է, ասում է ես հակադրվել եմ տրակաշակին, բայց գուցե իրականում լավ է դրել։ Նոր այդ հարցին պատասխան տրվեց, մենք շատ պարզ ասել ենք, ինչ ենք մենք առաջարկում։ Մենք առաջարկում ենք ընտրողին ազատություն այն սոցիալական ծանր վիճակում գտնվելուց եւ այն գայթակղությունից, որ ընտրությունից ընտրություն մարդկանց 10,000-ական դրամներով առաջարկում։ Մենք ասում ենք, քաղաքապետանի բյուջեում կա սոցիալական բյուջե, որը հենց հիմա էլ մարդիկ ու մենք դիում են գրում տարոն մարգարանի, ինքը իր քաղաքադրությամբ գումարները հատված սոցիալական աջակցություն։ Բայց ձևակերպում այլ է ուրիշ։ Չէ, հիմա մենք ասում ենք, այն մարդիկ, ովքեր կգան եւ կասեն, որ մենք չենք գնացել այդ արարքին, հա, մենք ընտրակաշարքով չենք քվյարկել։ Եվ մենք չենք ասում մեր օգնում քվյարկել։ Ասում ենք ընտրակաշարքով մեկ քվյարկել։ Մենք ողջունում ենք ցանկացած ուժին քվյարկել, եթե դա ընտրակաշարքով չի եղել։ Ովքեր որ չեն քվյարկի ընտրակաշարքով, մեր ընտրվելու պարագայում նրանց դիմումները կբավարարվեն։ Եվ մենք քաղաքացի խոսքին հավատում։ Գիտեք, վարչարության մասին օրենքում կարևոր դրույթ կա։ Վարչական մարմինը իրավունք չունի չհավատալու քաղաքացուն, քանի դեռ նա հակառակը չի ապացուցել։ Եթե քաղաքացին եկել է դիմում ագրելու, ասում է ես չեմ գնացել որևէ տեղ փնտրել ընտրակաշարը, որպեսզի քվյարկեմ ընտրակաշարքով։ Խնդրում եմ աջակցել ինձ սոցիալապես, ձեր հոստացած 10,000 դրամ սոցիալական բյուջեից տալ այդ դիմները բոլորը բավարարեն։ Բոլորը։ Այո, մենք պատկերացնում ենք, մենք դա աշխել ենք։ Այո, որտեղ մենք լինելու ենք վարչական մարմին, եւ մենք իրավունք չունենք քաղաքացու խոսքին չհավատալ, քանի դեռ հակառակը չենք կարող ապացուցել։ Մենք հակառակը չենք կարող ապացուցել, մենք հավատում ենք քաղաքացին։ Այսինքն այդ հանրային ընկալումը ցավը ցույց է տալիս, որ մարդկանց ազ արձագանքներ են ստացել, ծայրահեղ դրական։ Ես չգիտեմ ինչ հանրային ընկալման մասին է խոսքը գնում։ Այն մարդիկ, ովքեր մեզ քննադատում են, թող այսքան տարիներ առաջարկեին ընտրակաշարքի այս խնդրի դեմ ինչ որ լուծում։ Ելդաշինքը յուրաքանչյուր իրավիճակից ելք է առաջարկում։ Մենք այլ ընտրանք ենք առաջարկում։ Եթե մարդիկ կընդունեն այդ այլ ընտրանքը, կան մեզ կընտրեն։ Չեն ընդունի, խնդիր չկա, տարօր մարքան, թող կառավարի փաղը։ Կարող եք ազգային ժողովի ընտրությունները այս իդեան ցակել է ազգային ժողովի ընտրությունների ընթացքում տեղի ունեցած զանգվածային ընտրակաշարի բաժանումներից է։ Ընտրություններին հաշված օրեր են մնացել այս ընթացքում, ես նախընտրական քարոզարշավը ինչպես եք գնահատում, արդեն ամփոփել եք ձեր շանսերը։ Մենք շարունակում ենք շանսերի մասին երեք խոսել ենք։ Մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ մենք հաղթանակի եզրին ենք։ Եվ եթե կարողանանք ընտրակաշարքի խնդիրը լուծել, որի նախաձեռնությամբ հանդես են եկել խնդիրը լուծման, մենք միանշանակ կհաղթենք։